Փողի անձրևը նրանց վրա կթափվի 2026 թվականի աշնանը։ Հոկտեմբեր-նոյեմբեր ամիսների ֆինանսական հորոսկոպ։ Խոյ, ընդհանուր պատկեր։ Աշունը խոյերին կբերի նոր սկիզբ և կարիերայի հեռանկարներ։ Ֆինանսներ, հնարավոր է հանկարծակի եկամուտ, բայց մի ծախսեք այն իմպուլսիվորեն, ավելի լավ է ներդրումներ կատարեք կրթության կամ բիզնեսի զարգացման մեջ։ Ցուլ, ցուլի համար կայունության և ֆինանսների ամրապնդման ժամանակ է լինելու։ Կենտրոնացեք ընթացիկ գործերի վրա, խուսափելով արագ հարստանալու ցանկությունից։ Վերահսկեք ձեր ծախսերը, խուսափեք խոշոր վարկերից։ Երկվորյակներ, ընդհանուր պատկեր։ Աշունը երկվորյակների համար կբացի նոր հնարավորություններ և հետաքրքիր առաջարկներ։ Կարևոր է ճկուն լինել և բաց չթողնել հնարավորությունը։ Խուսափեք ռիսկային ներդրումներից՝ նախապատվությունը տալով վաստակելու ապացուցված եղանակներին։ Հնարավոր է լրացուցիչ եկամուտ հոբբիներից կամ ստեղծագործականությունից։ Խեցգետին։ Աշունը խեցգետինների համար ֆինանսներն ամրապնդելու և ապագան պլանավորելու ժամանակ է։ Ուշադրություն դարձրեք ընտանեկան արժեքներին և սիրելիներին։ Առյուծ։ Աշունը ճանաչում և հաջողություն կբերի իրենց կարիերայում ձեզ։ Ցուցաբերեք առաջնորդական որակներ նոր բարձունքների հասնելու համար։ Հնարավոր է մասնագիտական գործունեության հետ կապված զգալի եկամուտ։ Կույս։ Կույսերի համար վերլուծության և պլանավորման ժամանակ է։ Ուշադրություն դարձրեք մանրամասներին և մի շտապեք կարևոր որոշումներ կայացնել։ Հետևեք ծախսերին, խուսափեք պարտքերից։ Լավ ժամանակահատված է ձեր բյուջեն խնայելու և օպտիմալացնելու եղանակներ գտնելու համար։ Կշեռք։ Աշունը կշեռքներին կբերի նոր հնարավորություններ և օգտակար կապեր։ Դիվանագետ եղեք, որպեսզի չկորցնեք հնարավորությունը։ Խուսափեք ֆինանսական կոնֆլիկտներից։ Զարգացրեք հաղորդակցման հմտություններ հաջողության հասնելու համար։ Կարիճ։ Աշունը կարիճների համար կլինի փոխակերպման և նոր հնարավորությունների ժամանակաշրջան։ Մի վախեցեք դուրս գալ ձեր հարմարավետության գոտուց։ Հնարավոր է անսպասելի եկամուտ ներդրումներից կամ ժառանգությունից։ Աղեղնավոր։ Աղեղնավորների հորիզոնները բացելով նոր հնարավորություններ կստանաք։ Կենտրոնացեք ուսման և ճանապարհորդության վրա։ Հնարավոր է միջազգային համագործակցությունից կամ արտասահմանյան ներդրումներից եկամուտ լինի։ Այծեղջյուր։ Աշունը կամրապնդի այծեղջյուրների ֆինանսական դիրքը և կարիերան։ Կենտրոնացեք ձեր նպատակների վրա և մի հանձնվեք դժվարությունների առջև։ Հարմար ժամանակ է անշարժ գույքի և երկարաժամկետ նախագծերի մեջ ներդրումներ կատարելու համար։ Ջրհոս։ Աշունը ջրհոսներին կբերի նոր գաղափարներ և նոր հնարավորություններ։ Մի վախեցեք փորձարկումներից։ Հնարավոր է տեխնոլոգիաներից և նորարարական նախագծերից մեծ եկամուտ։ Ձկներ։ Աշունը կոգեշնչի ձկներին լինել ստեղծագործ և արտահայտիչ։ Կենտրոնացեք ձեր տաղանդների վրա։ Հնարավոր է եկամուտ ստանալ արվեստից, երաժշտությունից և այլ ստեղծագործական ոլորտներից։ Խուսափեք ռիսկային ներդրումներից, վստահեք ձեր ինտուիցիային։ Դե ինչ, շնորհակալություն եմ հայտնում ինձ դիտելու համար և ձեզ շնորհավորում հաճելի աշուն ունենալու համար։ Կարծում եմ, որ դուք ֆինանսապես կայուն կլինեք տարվա բոլոր եղանակներին։